Who would like to? What would we need to do to move forward on micronutrient sufficiency? Does anyone think we need some micronutrient surveys? Let's have a vote, okay? Who thinks that we don't need any micronutrient surveys in Armenia and we can just go forward with implementing policies and programs? Raise your hands. Who thinks, okay, did anyone raise their hand? I don't think, so you can all stay in the room. Then, who thinks we actually need some data on micronutrient status? I think everyone except those who have fallen asleep. Their hand up. Anyone abstain? Okay, so one of the outcomes of this conference is we really need the data, right? I mean, this is a strong consensus. But this is important because we have consensus now from a number of different sectors, plus people from outside the country. So I think that's an important outcome. To do that, we need some funds, because you can't do these type of assays without funding. They just cost money. The machines cost money, the technicians, the analysis, everything. Are there any suggestions on what's a good... We're not going to ask anyone. Well, maybe we'll have a little pot at the end when you leave. Wouldn't mind. John? I think we all agree on what we need to do. I have been a part of exercises like this, and I have found it very useful to make the case in a compelling manner. We all agree what we want to be able to say at the end of the day or at the end of these 2 days, but it has to be codified in some reasonably intelligent, research-based white paper, document that sort of assesses the state of knowledge in this country with respect to micronutrients. And Omar, your wonderful backdrop isn't saying we're going to reinvent what is clear, but how does that apply to this country? And once we provide what is available in terms of evidence, most of which is going to say that there isn't available, then we make a evidence-based plea, and it becomes a compelling plea to get the data. So I'm thinking that this is what we ought to do. We ought to come out of these 2 days with a small task force to review what we have learned in the past 2 days, refer to whatever literature is available, and then come up with a blueprint. What is the information we need to get, and over what period of time do we need to get it, and what do we need to get there? So that would be what I would propose that we agree to do. Thank you, John, and I think those are important points. Please. 1, 2. Go ahead. Կարագյոզովը Լիլա, Դիրիջան, ընտանեկան բժիշկ։ Ես ուղղակի ուզում եմ առաջարկել, որ ավելորդ գրագրություններ, թղթավարություններ չլինի եւ կարողանանք մեր բնակիչների հետ ավելի շատ շփվել, քան ինչ որ նշվել է նորից վերածել գրագրությունների։ I think that one of the things we should be thinking about is, in the past, Kim and I and a few others have actually made a plan for what has to be
done in a micronutrient survey. We have that plan ready. What would be needed is the funding for it. And I think with the teams that are, the teams that are already available, the talent here, one of the things that Armenia has that many countries don't have as well, but there's really a terrific health professional, other sector, very educated population in which we can actually do these things locally using local skills and local talents. We don't have to bring in outside teams. But did we have a comment here? Yeah, right here. You have your hand Tu up? plan muzei casa. Right here. Меня зовут Анна, я врач-отоларинголог. У меня просто предложение проводить скрининговые программы по исследованию микронутриентов среди населения. Недостаточность выявлять скрининга. Спасибо. Thank you. Նորից բարև ձեզ, Կարնիս Արբեկյան, առողջապահության նախարարության։ Պիտի ասեմ, որ մենք մի քիչ առաջ կիմի հետ խոսում էինք, որ իսկապես երկար ճանապարհ ենք անցել մեր ընդհանուր աշխատանքում, սկսել ենք կրծքով սնուցումից, կարծում եմ, որ այսօրվա զեկուցումը առողջապահության նախարարության երեխաների բաժնի պետի կողմից Նունե Փաշարնի ինչ-որ չափով ցույց տվեց, որ կան խնդիրներ, այս խնդիրները ամրագրված են, ես խոսում եմ քաղաքական կամքի մասին, որտեղ այստեղ նշվեց նաև քաղաքական կամքը իրավիճակը փոխելու վերաբերյալ, եւ պիտի ասեմ, որ այդ կամքը իսկապես առկա է մեր դաշտում, առողջապահության ոլորտում, եւ այն, որ միկրոնուտրիենտային անբավարարության խնդիրը կարիք ունի լրացիչ գնահատման, ես կողմ եմ եւ լրացիչ փաստարկները կարծում եմ ավելի համոզիչ կարող են դարձնել հետագա մեր գործողությունները, բայց մյուս կողմից ավելի քան վստահ եմ, որ այսօրվա իրավիճակով ունեցած տվյալներն անգամ նույն ֆոլաթրթի պակասի վերաբերյալ մենք չունենք ուղղակի գուցե տվյալներ, բայց մենք ունենք անուղղակի ցուցանիշներ, նույն նյարդային խողովակի արատները եւ պաշտոնական տվյալներով եւ հաշվարկային ցուցանիշներով 4-ից 5 անգամ գերազանցում են միջին վիճակագրական տվյալները։ Սա նույնպես խոսում է Հայաստանի խնդրի մասին։ Անեմիայի մասին որքան էլ որ մենք ասում ենք, որ այո, որոշ չափով ճշտումներ պետք է արվեն, չափումները այնքան էլ ճշգրիտ չեն, այնուամենայնիվ այս խնդիրը առկա է եւ դա փաստում է եւ պաշտոնական վիճակագրությունը եւ բժիշկները, որոնք շփվում են հիվանդանոցում, եւ դոնորական արյունատվության գործընթացում անընդհատ արնաբանները շեշտում են, որ շատ հաճախ մեծահասակ բնակչության մոտ հայտնվում է, մենք ցավոք սրտի առիթ ունեցանք այդ մասսայական արյունատվության գործընթացը ականատես լինելու, երևի գիտեք, մեր երկրի իրադարձների հետ կապված եւ պլանային դոնորությամբ հետ կապված եւ ուղղակի մարդկանց կամքով երբեմն մենք ծրագրային այսպես ակցիաներ եւ արնաբանները շեշտում են, որ ամեն երկրորդի մոտ գրեթե ունենք խնդիր մեծահասակների մասով եմ ասում։ Եվ մանկաբույժներն են դա փաստում, որ փոքրիկների մոտ գուցե մենք չունենք իսկապես ծանր անեմիաներ, բայց ունենք միջին եւ թեթև անեմիաներ եւ սա նույնպես խնդիր է։ Եվ ինձ շատ դուր եկավ առաջին օրվա սլայդներից մեկը, որտեղ ցույց էր տրվում, որ երկաթի հավելումը բերել է ինչպես դեֆիցիտով երեխաների, անեմիայով երեխաների IQ-ի բարձրացմանը եւ ավելի շատ բարձրացրել է ոչ անեմիկ երեխաների IQ-ն։
Ես ուղղակի կուզեի ասել, որ իհարկե մենք պատրաստական ենք եւ մենք պատրաստ ենք ցանկացած համագործակցության եւս մեկ անգամ փորձելու ապացույցներ ներկայացնել, ավելի համոզիչ դարձնելու համար մեր հետագա գործողությունները, խոսքս մասնավորապես վերաբերում է արյուրի հարստացմանը եւ միկրոնուտրիենտների անբավարարությանը։ Պիտի ցավով նշեմ, որ հասարակությունը, հանրությունը ոչ մասնագիտական դաշտում, ցավոք սրտի շեշտում եմ, շարունակեցին դիսկուսիաները, վերածվեց քաղաքական հենքի, դարձավ հուզական եւ շատ զարմացած էին շատ միջազգային փորձագետներ, որոնք ասում են, որ ոչ թե երկրում այսպիսի դիմադրություն չի եղել, այսպիսի հանրային առողջապահական կարևոր ծրագրի համար։ Եվ նույն Կոպենհագենյան կոնսենսուսը, որի մեջ բերեց Բեկելբաումը, որտեղ հստակ նշվում է, բժիշկները չեն հաշվել, մասնագետները չեն, դա տնտեսագետների հաշվարկներն են։ Ես ավելին ասեմ, Հայաստանը բավականին շատ կորցնում է, Հայաստանի համար նույնպես հաշվարկված է, թե որքան գումար ենք մենք կորցնում տնտեսական գլոբալ առումով, ոչ միայն առողջապահական բեռի, այլ նաև տնտեսության զարգացման կոնտեքստում եւ ցավոք պիտի ասեմ, որ այդ թվերը կան, բայց չգիտեմ ինչու շատ ավելի փոքր էմոցիոնալ դաշտում հակազդեցությունը գնալով ավելի շատացավ։ Օրենքը հիմա գտնվում է ազգային ժողովում, բայց մենք կսպասենք DHS-ի, վերջին DHS-ը, որ հիմա արվում է, տվյալները մուտքագրվում են, ունենանք նոր տվյալներ, մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի որակի ապահովումը լինի ամենաբարձր մակարդակի եւ դրա վրա շեշտադրում կատարվեց նաեւ դոնոր կազմակերպության կողմից, ամերիկյան Measure DHS կազմակերպությունը, որ մասնագիտական կողմներ ապահովում, բայց բոլոր դեպքերում ես կուզեի ասել, այո, ավելի հուզական դաշտից տեղափոխվենք ավելի մասնագիտական դաշտ։ Այո, ես շատ ափսոսում եմ, ես 2002 թվականից տեսել եմ այս արդյունքները եւ տեսել եմ ինչպես երկրներ հաջողությամբ դա անում են։ Եվ շատ ափսոսանքով հետևում եմ, որ մին երկրում մեր երեխաների համար, մեր հղիների համար մենք ուղղակի ձեռքերս տալել եւ նստել ենք եւ չենք կարողանում մի քայլ առաջ գնալ գոնե նկատունեմ հարստացման ծրագիրը։ Հավելումների սապլիմենտացիայի ծրագիր այստեղ նշվեց, որ այո կարելի է եւ առաջարկել։ Ասեմ դες որ եղել է նման առաջարկ։ 94 թվականին Հայաստանը հեղեղված էր հավելումներով, երկաթ խորաթթու։ Հեղեղված էր բառից բուն իմաստով։ Չկա այդ մշակույթը ոչ բժիշկների մեջ, ոչ առողջ ընտանիքներում եւ ոչ երեխաների եւ ոչ հղիների շրջանում։ Իրենք այդ հաբերը մնացին, ժամկետ անցավ եւ մենք իրենց ուղղակի ոչնչացրեցինք, որտեղ ինքը չի աշխատում մեր իրականության մեջ։ Ես կողմ եմ, որ պետք է դիտարկել բոլոր հնարավորությունները։ Առողջ սննդակարգը։ Քանի տարի անց է, մենք խոսում ենք դրա մասին։ Ցավոք սրտի, այսօր մենք տեսնում ենք, որ վատ սովորութային սննդակարգը ավելի ինտենսիվ տեմպերով զարգանում է, քան առողջ սննդակարգը սկսել է նահանջել, եթե անգամ ավանդույթային առումով մենք ունեցել ենք դա։ Ասելիքս կուզեի չլիներ այսպես ամփոփիչ, նույնպես չլիներ շատ հուզական, ավելի կոնստրուկտիվ ես առաջարկում եմ մենք շարունակենք մեր երկխոսությունը մի քիչ ավելի այսպես որոշումներ կայացնողների դաշտում։ Ես հույս ունեմ, որ կունենանք հանդիպում նախարարությունում եւ մեր մասով մենք պատրաստական ենք համագործակցել եւ իհարկե եթե լինեն այդ դոնորական հնարավոր ռեսուրսները, ես համաձայն եմ, որ եւս մեկ հետազոտություն միկրոնուտրիենտների գուցե ֆոլաթթվի հետ կապված եւ պերիզինի հետ կապված այ երկաթի անբավարարության ապացույց, որպես եթե արվեր շատ ավելի լավ կլիներ։ Բայց եթե անգամ դա չարվի, ես ավելի քան վստահ եմ, որ այո Հայաստանի Հանրապետությունում երեխաներին, կանանց բոլորին պետք են այդ հավելումները, քանի որ չունենք այդ ընդունելու այլանդրանքային ձև, ապա այդ պաշարը պետք է հավաքել հղիները միջև հղիանալը եւ երեխաները ծնվեն արդեն լավ պաշարով մամաներից, միկրոտարերից։ Ես կուզեի արդից օգտվել շնորհակալություն ասել իմ գործընկերներին։ Չեմ ուզում անուններով նշել, ուղղակի նշեմ Կոլումբիայի համալսարանի դասախոսական կազմը, նախաձեռնողները, ամերիկյան համալսարանը, Հայության ֆոնդը, շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ այս հարցը օրակարգում հնչեցնելու համար եւ պատրաստական է առողջապահության նախարարությունը հետագա զարգացումների դաշտում ձեզ հետ աշխատելու։ Մենք մեր մասով ինչ-որ բան, ինչ-որ կարող ենք իսկապես դուք տեսաք, մենք ընդունել ենք օրենքը կրծքով սնուցման խրախուսման,
ստեղծել են ծնողական կրթության կենտրոններ, ուղեցույցները մշակված են այդ ստանդարտները եւ ուզում եմ հնչեցնել, որ բոլոր այդ ուղեցույցները եւ առաջարկները ապացույցողական հենքի վրա կառուցված ուղեցույցներ են, որոշ մասնակիցներ կասկածներ ունեն, բայց դրականության ցանկը տեսանելի եւ հիմնականում բավականին կարող եմ ասել, որ գիտելիքների դաշտում այո կա առաջընթաց, բայց ճանապարհ շատ ունենք անցնելու անխոս եւ խորքային պատճառների վրա ազդեցությունը ցավոք սրտի շատ մեծ չէ, որ պետք է ազդենք այնտեղ, որտեղ մենք կարող ենք ավելի շուտ արձագանք ստանալ, նկատի ունեմ եւ աղքատությունը եւ այդ վարքագիծը հաստատ կարող ենք փոխել մամաներին գիտելիքներ տալով։ Այսքանը թերևս շնորհակալություն։ Well, I think, thank you very much for good points. We're only going to have now two very short comments, and then, because we have to call the meeting to a close. Very short. Asik, let's start. So, Aram Grigoryan, Narsal Center NGO. So, I will try to be very short. Unfortunately, first, it was a very nice discussion, thank you. But unfortunately, we didn't discuss and even didn't touch another problem, just related, GMO. Thank you. Ես ուղղակի ուզում հիշեմ, որ մեզ հարցադրված ինչ կարող ենք անել մեկ այս տարվա ընթացքում, որ տարվա վերջում մի տարի հետո հա համիջման ժամանակ ինչ-որ բան քննարկենք։ Ես ուզում եմ կոնկրետ այդ հարցին պատասխանեմ։ Ինչ եմ ես առաջարկում մի տարվա ընթացքում անել, որպեսզի հաջորդ տարի մենք այս քննարկենք, ունենանք քննարկելիք։ Բոլոր հարցերը գրված են այնտեղ, ու ես մտածում եմ, որպեսզի այս ամեն ինչը կոորդինացվի, հսկվի, անհրաժեշտ է ստեղծել մարմին։ Այդ մարմինը պետք է լինի միջգերատեսչական, որի մեջ ներառվի յուղ նախարարությունից, որտեղ food safety-ն է հիմա, առողջապահության նախարարությունից, էկոնոմիկայի նախարարությունից, որտեղ այդ նաև ֆինանսների հետ է կազմակերպված, նաև այն բոլոր հասարակական կազմակերպությունները, բարեգործական ֆոնդերը, որոնք ինչ-որ չափով արդեն ինչ-որ գործեր արել են։ Ու երբ որ օրինակ Եվրոպայում կա այդպես կոմիտեներ, կոչվում է food կամ nutrition կոմիտեներ, որոնցով միջգերատեսչական մարմինների ներկայացուցիչներ կարողանում են հսկեն ռազմավարություն ստեղծել, կառավարեն այդ նույն educational պրոգրամները, կամ օրենսդրական դաշտում ինչ-որ փոփոխություն անեն։ Նախնական կարողանան գոնե ինչ-որ մարմին ստեղծեն, որը միջազգային էքսպերտների դասկողության տակ օգնության Okay, as I said, One more. I'm sorry. She had her hand up, and then we have to close the meeting. I apologize. Sona Mardanyan, Sona Mardanyan, yes, Kesaki Institute, Dr. Biological Biochemist. Ես ուզում եմ հակաճառել մեր բժիշկներին իդեմս տիկնոջը, որովհետև կարելի ասել, որ ես էմոցիոնալ դաշտի ներկայացուցիչ եմ, ես բժիշկ չեմ, բայց ես կենսաքիմիկոս եմ, կարդացել եմ շատ գրականություն եւ գիտեմ, որ եթե բնակչության մի փոքր մասը հղիները, երեխաները կարիք ունեն ինչ-որ հարստացման մուտիկների, դա չի նշանակում, որ ամբողջ բնակչությունը պետք է ենթարկվի այդ հարստացման։ Շնորհակալություն։ Thank you. And I think with that, can you do it very shortly? Promise? Promise. Let's do it. Այս մեկուկես տարվա ընթացքում մեր հետազոտությունները բարձեցին, որ այն հիմքերը, որի ապացույց էին հանդիսանում, հիմնավորում էին հանդիսանում ալյուրի հարստացման համար, բարձր որ բոլորը անհիմն են, մասնավորաբար ֆոլաթաթյուն հատված չի կանխարգելում, Հայաստանում ամենայի տոկոսները սխալ են հաշվված 2005 թվականին և նման այդ բաներ։ Այնպես որ խնդրում եմ սնուցիչների մասին տվյալներ հավաքենք, գիտական հետագա արդյունքներ ունենանք։ Sorry, thank you. Well, we can see that, like that, in any group, we have different opinions, and I actually think, coming here first in 2011, in 5 years, we're
at the point where we realize what we need to do to move forward. And I think that there is a general consensus that we need the proper data to help us discuss better these agreements and perhaps disagreements. But we really need the data, and I think that's been a major achievement. So on behalf of all the people that have come from the United States, I would like to thank all the participants for making this such a rich meeting. And we can tell you that those of us now who come here for the first time, and those of us who come from the States for a second or third or fourth or fifth or sixth time, we're going to come back and we're going to work with you to really make the changes happen as fast as we can in the next 2-3 years. We really look forward to that. So I want to thank the participants of this meeting. I think you were all excellent, and we had really, of all the meetings we've been to, I think this meeting actually had the richest discussions. So I thank all of you. Thank you. And then, while they were sitting together, the three people in those chairs who were responsible. Who was volunteering to officially close the meeting? We have a volunteer. You have a volunteer. Ես ուղղակի պատրաստվում եմ փակել այս գիտական սիմպոզիումը։ Այսօր շատ քննարկվեց խոչընդոտների մասին։ Ես ուղղակի ուզում եմ ասել, թե ինչպես նման գիտական սիմպոզիումները կարող են այդ խոչընդոտները վերացնել, քանի որ ապացուցողական հենքի հիման վրա քաղաքականություն մշակելու համար անհրաժեշտ են գիտելիքներ, եւ գիտելիքների պակասը կարող է լինել այդ քաղաքականության մշակման եւ ներդրման խոչընդոտներից մեկը։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ այս միջոցառումը բերեց այդ գիտելիքները այսօր մեր մասնակիցներին, ինչպես նաեւ ինձ անձամբ, եւ հարստացրեց մեզ գիտելիքներով որոշակի թյուր կարծիքներ, որոնք իրականության հետ չեն համապատասխանում։ Հույսով եմ դուք կարողացաք մեր էքսպերտների միջոցով այդ կարծիքներին անդրադառնալ եւ ճշգրիտ պատասխաններ ստանալ։ Շնորհակալ եմ բոլորից, ովքեր եկան, շնորհակալ եմ մեր մասնագետներից, ովքեր բերեցին այն գիտելիքները, եւ շնորհակալ եմ, պետք է անպայման նորից նշեմ, Հայ օգնության ֆոնդը եւ Կոլումբիայի համալսարանի բժշկական ինստիտուտը։ Շատ շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։ Չեք ուզում գնալ։ Չէ, իրապես կեցեք։ Շատ ապրեք։